Պարոն Մուրադյան, լուսատուների փոխարինումը կարևորագույն իհարկե աշխատանք է, որը իրականացնում ենք եւ բոլոր փողոցներում այս LED լուսատուները, որոնք որ մենք տեղադրել ենք, էականորեն էներգիայի խնայողություն ենք իրականացնում եւ ընդհանուր առմամբ քաղաքի փողոցները եւ բակերը ավելի լուսավոր են դառնում։ Այնուամենայնիվ կարծում եմ, որ այստեղ մի փոքր ավելի խորը վերլուծության կարիք ունենք, որովհետեւ մասնավորապես այս աշխատանքները այսպես թե այնպես ազդում են մեր միջավայրի վրա եւ մասնավորապես, որքան որ հասկանում եմ, վերջին հետազոտությունները ցույց են տալիս, որ էականորեն ազդում են նաեւ ծտերի միգրացիայի վրա, եւ կարծում եմ, որ այստեղ մի փոքր ավելի խորը վերլուծական մեզ աշխատանք է պետք, հետագա մեր աշխատանքների ընթացքը ավելի գրագետ կազմակերպելու համար, եւ պետք է խնդրեմ ձեզ 2 ամիս ժամանակ տանք ձեզ եւ դուք մանրամասն արդեն վերլուծությամբ այստեղ այս դահլիճում հանդես գաք մեր հետագա պլանավորումը ճշգրտելու տեսանկյունից եւ մասնավորապես բոլոր այն հետազոտությունները, որոնք որ կապված են LED լուսատուների, նրանց հզորության, նրանց հետագա, այսպես ասած, բնական միջավայրի վրա ազդեցության վերաբերյալ, այդ հետազոտությունների հաշվի առնմամբ նոր ծրագիր ներկայացնեք, ձեզ դրա համար 2 ամիս ժամանակ կարծում եմ բավարար է։ Շատ լավ, պարոն քաղաքապետ, պարոն քաղաքապետ, հայկացնեմ նաև, որ հենց այդ ձեր հանձնարարության ասացի արդյունքում էր, որ նախորդ ամիսներին տեղադրվում էին 4000 կևին լուսատու լամպեր, հիմա դրանք փոխարինել են 3000 կևին լամպերով, որը գույնը ավելի է դեղնացնում, որ ավելի մոտիկ է միջավայրին եւ բնությանը։ Էլի, տեսեք, իմ հանձնարարականը իհարկե շատ լավ է, որ կատարվել է, բայց կարծում եմ մի փոքր ավելի գիտական հենք է մեզ պետք այդ առումով, որովհետև միգուցե 3000 կելվինն էլ բավարար ցածր չի, միգուցե էլ ավելի ցածր պետք է իջնենք, միգուցե պետք է գնանք հնարավորինս այն տրամաբանությամբ, որ շարժման արձագանքող, շարժմանը արձագանքող տվիչներ դնենք եւ միայն այդ դեպքում լույսերը վառվեն եւ այդպես շարունակ։ Այսինքն մի փոքր ավելի խորը վերլուծություն եւ մի փոքր ավելի խորը տվյալներ, որի հիման վրա մեր հետագա աշխատանքը կկառուցենք։ Շատ լավ։